Ճարտարապետության քաղաքաշինության վարչությանը սկողական համար 4 զեկուցել Երևանի կոնդ թաղամասի բնակիչների սեփականության վկայականների տրամադրման գործընթացի կայացված որոշումների եւ խնդրահարույց դեպքերի մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ, որ կոնդ թաղամասում գտնվող շինությունների լողամասերի օրինակնացման վերաբերյալ այս պայմաններությամբ ունենք 254 դիմում, որոնց վերաբերյալ այս հրադարությամբ ունենք պատրաստված 54 քաղաքապետի որոշման նախագիծ եւ 25 քաղաքապետի որոշում։ Պարոն քաղաքապետ, այկասեմ նաև, որ բոլոր անձինք, ովքեր ունեն քաղաքապետի որոշումներ, ցանուցվել են ավականու որոշման մասին 2% վճարների հետ կապված, սակայն այս պայմանությամբ դեռ վճարման անդրադառնալ չունենք, վճարներ չունենք։ Շատ բարի, ես կխնդրեմ նաև մոտավորապես, որպեսզի հասկանանք ինչ վճարի չափի մասին է խոսքը, որպեսզի, որովհետև հետագայում կոնդ թաղամասը ամբողջ ծավալով գնալու է իրացման եւ օտարման նոր քաղաքաշինական ծրագիր իրականացնելու համար, եւ ես ամբողջ նախաձեռնության տրամաբանությունը կանում եմ նրանում, որ կոնդեցիները իրենց իրավունքները կարողանան հնարավորինս առավելագույնս պաշտպանել, հաշվի առնելով, որ տասնամյակներով հատվածներ իրենց փաստացի սեփականության, իրենց սեփականությունը չէր հանդիսացել, որպեսզի հասկանանք ինչ թվի մասին է գոնե միջին քառակուսի մետրի համար, ինչ վճարի մասին է գնում խոսքը։ Պարոն քաղաքապետ, գոյտականության կլասային արժեքը կազմում է 214,000 կամ 35,000 դրամ, եւ 25 դեպքերի մասով ունենք, պարոն քաղաքապետ, 100,000-ից մինչեւ 650,000 դրամ վճարյանտական գումարներ։ Քառակուսի մետրը մոտավորապես 250,000 ասացի։ 214,000 եւ 35,000։ Շատ բարի։ Մենք 2% բազապատկում ենք մակերեսով։ Հասկացա։ Այդ դեպքում ես կարաչարկեմ, հաշվի առնելով, որ այն ու ամենայնը քաղաքաշինական ծրագիր է նախատեսվում, միգուցե փորձենք հասկանալ, ինչպես կարող ենք կապել հենց հետագա իրացման տրամաբանության հետ, և որոշակի լուծումներ գտնել այդ տեղտիկին, Թևանյան։